Այսքան մեծ թվով քաղբանտարկյալներ մեկ էլ երբ եք հիշում, որ եղած լինի Հայաստանում։ Արդար համարում եք, որ մարդկանց քաղաքական հայացքների համար են կալանավորում։ Էդի ինչ արդարություն, չեն կալանավորում, ես գիտեմ, որ իրանք էլ ուրիշ մարդ չմնա պայքարելու իրանց դեմ, Նիկոլի դեմ։ Իրանց վրա բան կա, ինչ ասեմ, պլան կա, այդ պլանը պիտի կատարեն։ Դա շատ վտանգավոր երևույթ է։ Եթե խոսքի ազատություն է, դեմոկրատիա է, ոնց ասում են, պետք է ով ինչ մտածում է ուղիղ ասե, բայց դե տեղը կա, դիմպես խոսան, որ ինչ որ մեկին է ձեռ տա։ Իմ կարծիքով չէ։ Քաղբանտարկյալներին вообще։ Չեմ հիշում, մինակ Նիկոլ Փաշինյանի վաղտ եմ հիշում։ Օ ժա ճամփեն բաց է, որ ինքը նորից ընտրվի։